1950 թվականին Քարչեր ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայում առաջին բարձր ճնշման հլվացող սարքը։ Գերմանական Քարչեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Այսօր եւս Բաց TV-ն ընթարաջ գնալով իր մեծաթիվ ունկնդիրների խնդրանքին որոշել է ձեր ուշադրությանը ներկայացնել Բաց Բանավեճ հաղորդաշարից եւս մեկ հաղորդում։ Եվ չնայած բավականին ժամանակ է անցել այդ հաղորդումից, բայց եթե դուք դիտեք մեր այդ հաղորդումը, մեր տեսադարանից վերցրած հաղորդումը, կտեսնեք, թե որքան հետաքրքիր մտքեր կան, որոնք կարծես հենց այսօրվա համար են արտահայտվել։ Իհարկե մարդկանց, որոնց դուք կհանդիպեք, տարբեր, այսպես ինչպես ասում են, ճամբարներ ներկայացնող անձնավորություններ են։ Մարդիկ, որոնք այսօր իրենց համարում են ընդդիմադիրներ, մարդիկ, որոնք այսօր իրենց համարում են ավելի շատ դեմոկրատներ, մի խոսքով Բանավեճի առավելությունն էլ այն է, որ դիտելով այդ հաղորդումը մեր ունկնդիրները իսկապես կարողանում են ճիշտ հետևություններ անել եւ ամենակարևորը տեսնել, թե ժամանակին ինչ են ասում այս կամ այն կողմի ներկայացուցիչները եւ իրականում ռեալ ինչ վիճակ է մեր օրերում։ Առաջարկում եմ դիտել եւս մեկ հաղորդաշար, հաղորդում ավելի ճիշտ Բաց Բանավեճ հաղորդաշարից։ Ընտրեմ։ Բարև ձեզ, բարեկամներ, ուրախ եմ ողջունելու բոլոր նրանց, ովքեր սպասում են Բաց TV-ի հերթական Բաց Բանավեճին։ Եվ պիտի ասեմ, որ այսօր մեր տաղավարում իրոք շատ հետաքրքիր ու ինքնատիպ հյուրեր են տեղ զբաղեցրել։ Ովքեր են նրանք։ Հասարակական քաղաքական գործիչ, ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը ծնվել է 1960 թվականին Երևան։ Ավարտել է Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը։ 1990 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի падգամավոր։ Եղել է իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ՀՅԴ-ի падգամավորական խմբի անդամ, եղել է Հայ հեղափոխական դաշնակցության անդամ, հետագայում հեռացվել է կուսակցությունից։ 2003 թվականի նոյեմբերին Իգոր Մուրադյանի եւ այլ համախոհների հետ հիմնադրել է ազգային անվտանգություն կուսակցությունը եւ ընտրվել կուսակցության նախագահ։ 2004-ից 2009 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական ազգային անվտանգության հարցերով։ 2009 թվականի հունվարի 27-ին Հանրապետության նախագահի հրամանագրով նշանակվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության նախագահի մշտական ներկայացուցիչ եւ այդ պաշտոնը զբաղեցրել մինչեւ 2012 թվականի սեպտեմբերը։ Հասարակական քաղաքական գործիչ, հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը ծնվել է 1970 թվականին Երևանում։ 1994 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանը տնտեսական կիբեռնետիկա մասնագիտությամբ, ստանալով տնտեսագետ մաթեմատիկոսի որակավորում։ 2005 թվականին ավարտել է Սանկտ Պետերբուրգի արտաքին տնտեսական կապերի, տնտեսագիտության և իրավունքի ինստիտուտը, ստանալով բակալավրի աստիճան իրավագիտություն մասնագիտությամբ։ 1995-ից 1999 թվականներին աշխատել է Հայ Ներարդ Բանկում։ 1998 թվականին հիմնադրել է Բիզնես Պորտնյոր խորհրդատվական ընկերությունը, որը կառավարել է մինչև 1999 թվականը։ 1999 թվականից առ այսօր գլխավորում է Ռադիո Հայ Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը, զբաղեցնելով ընկերության հիմնադիրների ժողովի նախագահի պաշտոնը։ Սիրելի բարեկամներ, դե դուք արդեն գիտեք, թե ովքեր են այսօր Բաց Բանավեճի տաղավարում, երկու իրոք ինքնատիպ ու հետաքրքիր անձնավորություններ, հասարակական քաղաքական գործիչներ, Գառնիկ Իսագուլյանը և Անդրեաս Ղուկասյանը։ Բարոյեք եկել, պարոնայք։ Ես կարծում եմ, որ մենք այսօր շատ քաղաքակիր, այսպես Բանավեճ պիտի ծավալենք բոլոր այն հարցերի շուրջը, ինչը ես հիմա կուղեմ ձեզ, և ամենակարևորը անկնկալում եմ, որ ձեր բոլորի պատասխանները կլինեն բաց, թափանցիկ, անկեղծ ու ազնիվ։
Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք, միանշանակ։ Դե ուրեմն թույլ տվեք առաջին հարցը տալ, տարիքով ավագի իրավունքով ուզում եմ ձեզ դիմել։ Վերջին շրջանի զարգացումների, ավելի ճիշտ դատա իրավական համակարգի զարգացումների, այն ամենի մասին, ինչը տեղի ունենում այդ ոլորտում և արդյոք դա ձեզ գոհացնում է։ Խնդրեմ։ Գիտեք, ընդհանրապես ես լինելով ինքը շատ կտրուկ անձնավորություն, երբեմն ունենալով շատ սուր ելույթներ, բայց քաղաքական կյանքում ընդհանրապես փոփոխությունների մեջ բավականին կոնսերվատիվ եմ և գտնում եմ, որ ցանկացած գործունեությունը, որ մենք ծավալում ենք, պետք է բացառապես բխի օրենքներից և սահմանադրությունից։ Եվ եթե որևէ բան օրենքով ու սահմանադրությամբ հստակ չի, ուրեմն առաջնորդվում, ապա դրա մեջ կա ուրեմն երևույթ, որը անպայման հակապետական է հակազգային։ Հիմա դատա իրավական համակարգը, տեսեք, ինչ տեղի ունեցավ 2018 թվականի մայիսի 8-ին։ Վարչապետ ընտրվեց Նիկոլ Փաշինյանը։ Քավլիցի ճիշտ է, մեծ շարժում էր, բայց քաղաքական գործընթացները նման տրամաբանական եզրահանգման բերեցին։ Դա նորմալ էր, որևէ խնդիր չկար, և մենք մեր բանին հավատարիմ, 100-րդ չքննադատեցինք, իսկ առաջի գործունեությունը հատկապես կապված Արցախի հետ, բացառապես արժանացել է մեր դրական գնահատականին։ Գալիս ենք արդեն Աշուն, արդեն Ձմեռնամուտ, ազգային ժողովի ընտրություններ։ Բնականաբար նոյեմբերի 2-ի գործողությունները, որտեղ ունեցան ազգային ժողովի հետ կապված, դա ես չէի կարող ողջունել, որտեղ կար ըստ էության բավականին մեծ ճնշում, ընդ որում օրենքի շրջանակներից դուրս, բայց միևնույն է, նոր իշխանություն էր ուզում էր օրենսդիր մարմինը լիներ իրենը։ Կատարեցին այդ գործողությունը, ողջ ունեցինք, ասացինք, լավ, օրենսդիր գործադիր իշխանությունը ձևավորվել է, այժմ կարծում ենք որևէ բան չի խանգարում, որ իրանք շարժվեն բացառապես օրենքների ու սահմանադրության շրջանակներում։ Մինչև ուրեմն այս վերջին երևույթները, երբ որ պարզ է, որ մի քանի թեկնածուների հաստատեց ազգային ժողովը, իր իրավունքն է Քավլիցի, նախագահ Արմեն Սարգսյանը ներկայացրեց Վահե Կապրելյան, Վահե Գրիգորյանին, սահմանադրական դատարանի որպես դատավոր, ընդունվեց և այդ մարդը նույն օրը հայտարարեց, որ ինքը այլևս նախագահ է սահմանադրական դատարանի։ Համարել, որ սա արդեն իրավական դաշտի մեջ տեղավորվող է, ճիշտ է, որոշ իրավաբաններ վայ այսօր փորձում են բացատրել, բայց կա 113-րդ հոդված սահմանադրության մեջ, կան բազմաթիվ այլ ակտեր, որոնցով գործողություններ միջև հիմա կատարված, որ հստակ ցույց են տալի, որ Վահեն չի կարող իրեն հրճակել սահմանադրական դատարանի նախագահ, և սահմանադրական դատարանի նախագահն այսօր Հրաչ Թովմասյանն է։ Այսինքն ինչ է տեղի ունենում։ Մի դեպքում օրենքը պաշտպանվեց, պարոն Փաշինյանի պարագայում ժողովրդական մեծ ճնշում էր, բայց այդ ճնշման արդյունքում դե երկրորդ պարագայում օրենքի բավականին լուրջ հարթում ազգային ժողովի ձևավորում, հիմա գնում են լրիվ հակասահմանադրական ձևով երրորդ դատական իշխանությունը, որ այսօր միակ լեգիտիմն է, ուզենք ընդունել թե դա չուզենք։ Այդ լեգիտիմ իշխանությունը ուզում են ոչնչացնել և ինչ-որ մեկին պարտադրաբար ուրեմն հրճակել բան սահմանադրական դատարանի նախագահ։ Այս առումով դատաիրավական համակարգում տեղի ունեցող գործընթացները այսօր համարել օրինական և սահմանադրության շրջանակներում անկարելի է։ Եվ ես ափսոսում եմ, որ այդ երևույթի հետ կապված Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը իրեն դրել է չգիտեմ ինչի տեղ, բայց այսօր բացարձակապես դուրս է հայտարարել իրան ամեն ինչից և փոխանակ որպես սահմանադրության պահապան, հա, իր խոսքը ասի, լռում է, որտեղ վախենում է, որ եթե Ջայլանիի նման, հա, այդ ներողություն եմ խնդրում, բայց ես պետք է ասեմ, որտեղ իրան հետույքը տնգում են, դա նշանակում է, որ իրանց թույլատրված է կամ կարելի է ամեն ինչ։ Ստեղ է, որ մենք պարտավոր ենք ձեզ հետ միասին, Անդրեասի հետ միասին ամեն ինչ անել, որ վերադառնան օրենքի դաշտ, կիրառվի սահմանադրությունը և օրենքները, ոչ թե մենք մեկնաբանենք, ոնց ուզում ենք, այդ իրավունքը մեզ տրված չէ։ Դա ազգային ժողովի օրենսդիր մարմինն է, սահմանադրական դատարանների մարմինն է, որ ասում է, որևէ գործողություն, որևէ եզրույթ համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, թե ոչ։ Սա է, որ իմ ցանկությունը։ Արժե, պարոն Ուկասյան, լուրջ քաղաքական խնդիր է, որ իմ քայլը դաշինքը դառնալով մեծամասնություն խորհրդարանում չի տվել քաղաքական գնահատականը նախորդ ռեժիմին։
Եվ դրա համար այսօր կարող է այսպիսի կարծիք լինել, որ դատական համակարգը միակ լեգիտիմ իշխանության ճյուղ է։ Իրականում այսօր Հայաստանում միակ լեգիտիմ իշխանության ճյուղը օրենսդիր իշխանությունն է։ Իսկ դատական համակարգը, որը որ կազմված է 229 դատավորներից այսօրվա դրությամբ, որոնք բոլորը նշանակված են Սերժ Սարգսյանի կողմից, անխնդիր բոլորը, դա աննախադեպ իրավիճակ է ընդհանրապես միջազգային պրակտիկայի մեջ, այդ բոլոր դատավորների նկատմամբ մենք բոլորս իրականում ունենք կանխավարկած, որ իրենք փող են տվել և դարել են դատավոր։ Եվ մենք ունենք նաև պետական մակարդակով գրանցված փաստ Կարեն Անդրեասյանի օմբուսմենի պաշտոնական զեկույցը Հայաստանում դատական համակարգի վերաբերյալ, որտեղ նկարագրված այդ ողորմելի վիճակը դատական համակարգում, ինչպես են դատավորները համակարգված առաջի երկրորդ երրորդացյանում, ինչպես է կոռուպցիան գործում, ինչքան է գնացուցակը կոռուպցիոն 10% գործերից եւ այլն եւ այլն, այսինքն դատական համակարգի վերաբերյալ թե երկրի ներսում, թե երկրից դուրս որևէ միջազգային կառույցներում ձևավորված է այսօրվա օրով մի կարծիք, որը նաև դատական վճիռներով, եվրոպական դատարանի դատարանի վճիռներով է ամրագրված, որ Հայաստանում թունավորված է դատական համակարգը։ Եվ իհարկե նման իրավիճակի հետ հաշտվել անթույլատրելի է, և մինչև օրս, եթե այդ խնդիրը չի եղել հետևողական ուշադրության կենտրոնում, դա բաց թողումն է իմ Քայլը Դաշենկի և Նիկոլ Փաշինյանի, որ այդ խնդիրը մատուցվեց հանրությանը կոնկրետ դատական գործի հետ կապված և այլն այդ համատեքստում, բայց իրականում մենք պիտի անպայման, որպեսզի ունենանք Հայաստանում իրավական, ժողովրդավարական, ինքնիշխան սոցիալական պետություն, բարեփոխենք դատական համակարգը։ Եվ այդտեղ երկու կարծիք իմ կարծիքով չի կարող լինել, որ դա ենթադրում է նաև դատավորների ստուգում, վետինգ։ Այսինքն այդ 229 դատավորներից պետք է հասկանալ, որ դատավորներն են, հասկանալի է, խաղի պայմաններն էին, կանոններն էին, մարդիկ պիտի փող մուծեին, որ դառնային դատավոր, ով իրենցից կարող է պաշտոնավարել, ում կարելի է վստահել, որովհետև սա կախում է ստեղծել ժամանակին, և այսօր այդ դատավորների նկատմամբ չկա վստահություն ոչ միայն այն պատճառով, որ իրենց ինչպես են նշանակվել, բայց և ինչպես են դատվում, արդեն կուտակվել են քեյսեր, փորձեր եվրոպական դատարանից, ամեն օր ստանում ենք վճիռներ, այսօր 140 000 դոլար եվրո եւս Հայաստանի Հանրապետության պարտադրվեց հյուսիսային պողոտայի հերթական ինչ-որ մի բողոք բերած անձի վճիռով։ Սա միանշանակ իմ կարծիքով վկայում է, որ դատական համակարգը վիրահատության կարիք ուներ եւ չկա օրենք, որը որ նման դեպքում թույլ պիտի տա ինչպես շարժվես, այսինքն օրենքով նման ճանապարհային քարտեզ չկա, ինչ պիտի անես կոռուպացված կաշառակեր համակարգի հետ, պիտի օրենքով քրեական օրենքը ստեղ կիրառես և համատարած այդ դատավորներին փորձես ենթարկել քրեական պատասխանատվության, կամ միջազգային փորձ անցումային փուլում գտնվող համակարգերում կիրառվում են մեղ մոտեցումներ, այսինքն առաջարկվում է համագործություն նախորդ ռեժիմի մարդկանց, ծառայողներին, պաշտոնատար անձանց և այլն, դիտարկում են որպես մարդ անձանց, ովքեր որ ստիպված էին այդ մթնոլորտում ապրել, գործել, աշխատել, և այդ հիման վրա, որ ռեժիմը չկա և դրանից հանրությունը ուզում է ազատվի, և այդ արդեն անցյալն է, հանրությունը և պատրաստ է անցումային փուլում չկիրառել ստորեն քրեական օրենսդրությունը այդ բոլոր մեղավորների նկատմամբ, որտեղ այդ դեպքում հազարավոր մարդիկ պիտի գնան բանկ իրենց կատարած առարկների համար եւ այլն եւ այլն, եւ առաջարկում է գործարք, որ մարդ խոստովանի, որ այո արել է, դրանով արդարադատության համակարգը ազատվում է ջանքից այդ ամբողջ շապացուցել եւ այլն, եւ ինքը հեռանում է սուսփուս, ինչ որ ապորինի հարստության հետ կապված ինչ-որ մյուս հարցերով, համապատասխան վերանայումներով և համապատասխան որոշումներով։ Այս ամբողջ գործընթացը այո պետք է լինի օրենքով,
նոր օրենքով, այսինքն ազգային ժողովը պետք է անպայման ընդունի այդ օրենքը, որի հիման վրա թե լուստրացիան է իրականացվում, թե վետինգն է իրականացվում, եւ որպեսզի բոլորը լինեն հավասար օրենքի առջեւ եւ չառաջանա իրավիճակ, որ այսօր մի դատավորը սպիսի որոշում է ընդունել, որը որ իշխանություններին դուր է գալիս, ուրեմն ինքը արդեն անցավ վետինգը, իսկ մեկ ուրիշը ուրիշ ձևի որոշում է ընդունել, ուրեմն ինքը չանցավ վետինգը։ Օրենքը դա այն գործիքն է, որ բոլորին տալիս է հավասար պայմաններ, հավասար վստահելի դիրույթ, որ մարդիկ կարողանան կողմորոշվեն եւ դուրս գան այս իրավիճակից, որի պատանդն են բոլորը։ Քրեական ռեժիմի պատանդ են բոլոր այն մարդիկ, ովքեր որ առաջի հերթին աշխատել են իրավապահ համակարգում։ Ինչու՞, որովհետեւ իրավապահ համակարգը քրեական ռեժիմի ժամանակ դառնում է իշխանապաշտպան համակարգ, ոչ թե զբաղված է քաղաքացիների իրավունքների պաշտպանությամբ եւ երկրի ազգային շահերի պաշտպանությամբ, այլ զբաղված է իշխանություն կրող մարդկանց անձնական իշխանությունը պաշտպանելու շահերի սպասարկումով։ Իհարկե նման ձևով աշխատող իրավապահ համակարգը խոցել է օրենքի տեսակետից, որովհետեւ ցանկացած իրավական պետության մեջ օրենքները շատ խիստ սահմանում են օրենքի չարաշահում եւ այլն այդ բոլոր սահմանները, եւ քրեական ռեժիմը անշուշտ պատանդ է դարձնում այդ ամբողջ պաշտոնյաներին, պետական ծառայողներին դարձնում է իր պատանդները։ Եվ անցումային փուլի այդ բոլոր որոշումները իհարկե շատ կարևոր են։ Ինչ վերաբերվում է Վահեի հայտարարության, Վահեն ընդգծեց, որ Հայաստանում սահմանադրական դատարանը եղել է հանցավոր համագործակցության մաս։ Երբ որ մենք ասում ենք քրեական ռեժիմ, մենք ի նկատի ունենք այնպիսի քաղաքական ռեժիմ, որի ղեկավարությունը հանցավոր կազմակերպված հանցավոր համագործակցություն է, քրեական իմաստով, քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածի իմաստով։ Այսինքն մարդիկ մտել են պայմանավորվածության մեջ, ինչպես սահմանադրությունը խախտել, որպեսզի ապօրինի հարստություն ձեռք բերել, ստեղծել օրենքները շրջանցելու, քաղաքացիների իրավունքները ոտնահարելու եւ նման այլ եղանակներով։ Եվ սահմանադրական դատարանը Հայաստանում տարիներ շարունակ եղել է այդ համակարգի կարևորագույն բաղադրիչը, ինքը ապօրինի եւ սահմանադրությանը եւ իրողությանը եւ ճշմարտությանը հակառակ որոշումներ է բազմաթիվ կայացրել։ Եվ երբ վանից է դա ցայտուն Երևում 2004 թվականից, երբ որ Սահմանադրական դատարանը 2003 թվականի դրություններից հետո որոշում կայացրեց, որ պետք է Հայաստանում նախագահային վստահության հանրակվե 2004 թվականին ընտրություններից 1 տարի անց անցկացվի, իշխանությունները մերժեցին այդ առաջարկը Սահմանադրական դատարանի, եւ Սահմանադրական դատարանը վերացավ որպես դատարան, որպես մարմին, որը որ ունի power, իշխանություն։ Ինքը դարավ եւ այդ անդամ դատավոր, ինչի ընդգծեց Վահե Գրիգորյանը, դրա քաղաքական մեսեջը ո՞րն է, որ այս մարդիկ դատավոր չեն եղել։ Դատավոր ով կարա լինի, դատավոր կարող են լինել ազնվագույն մարդիկ, որոնք որ ունեն կենսագրություն, որը որ ես չեմ ասում Վահեի գնահատականն եմ դարձ, բայց ես ուզում եմ ասեմ, որ ընդգծեց, որ կան անդամներ եւ կան դատավորներ։ Եվ ինքը որ ոնց դրեց սահմանը, ասեց նոր նշանակվածները դատավորներ են, որովհետև իրենք ավելի խիստ ստանդարտով են ընտրվում, նրանք ովքեր որ եղել են եւ նրանք ովքեր որ ունեն արդեն հետագից, եւ այդ հետագիծը մենք բոլորս տեսել ենք 2008 թվականի սահմանադրական դատարանի հայտարարակ որոշումով, չէ՞, ակնհայտ էր բոլորի համար, Սերժ Սարգսյանը չէր կարող իր վարչապետի պաշտոնը համադրել Թեկնածուի մասնակցելու այդ բանի հետ։ Դա այդ որոշման մեխն էր, այդ բողոքի մեխն էր, որը որ հենց Վահե Գրիգորյանն էր գրել եւ բերել սահմանադրական դատարան։ Եվ սահմանադրական դատարանը անտեսեց, եկավ եզրակացության, որ երկրի վարչապետը դա պետական ծառայող չի, իրա վրա չի տարածվում այդ արգելքը եւ այլն, որը որ իրավական տիրույթում իրավաբանների համար շատ թույլ որոշում էր։ Եվ նմանատիպ որոշումներ բազմաթիվ կա։ Ես անձամբ սահմանադրական դատարանում ունեմ հաղթած գործեր, ներառյալ եւ այս կալանավորման հետ կապված եւ այլ։ Ես փորձում եմ գնահատական տալ սահմանադրական դատարանի համաչափ, այսպես ասած, համալիր, որովհետեւ սահմանադրական դատարանը անշուշտ կատարել է իր ֆունկցիան ինչ որ որոշակի մասով։ Դա կոչվում է սելեկտիվ արդարադատություն, երբ որ որոշ դեպքում կայացվում են
օրենքին համապատասխանող որոշումներ, բայց երբ որ կա քաղաքական միջամտություն, կա անհրաժեշտություն, կայացվում են այնպիսի որոշումներ, որոնք որ սպասարկում են իշխող ռեժիմի շահերը։ Եվ Վահե Գրիգորյանը անշուշտ դա ընդգծեց։ Դա ցույց տվեց, որ կա ջրբաժան, եւ իհարկե եթե սահմանադրական դատարանի անդամները կամ, չգիտեմ, /դատավորները ստեղ ունենային պրոֆեսիոնալ արժանապատվություն, մենք առհասարակ պիտի տեսնենք իրենց հրաժարականները հեղափոխությունից հետո։ Որովհետև այդ հեղափոխությունը իրենց դեմ էր։ Հասկանալի։ Լավ, եթե չեք առարկում, անցնեմ հաջորդ տասը։ Առարկում եմ, միանշանակ, որ պարոն Ռոկասյանը ասում է աբստրակտ արտահայտություններ, առանց կոնկրետ փաստի։ Ասում է բաներ, որոնք հասարակության հայտնի չեն, այդ ինչ որոշումներ են, ինչ ոնց որոշումներ են։ Եվ տեսե, մարդ, որը օրինակ դատարան է, կապ չունի, դեռևս ինքը գործող դատարան է, Հայաստանի Հանրապետության անունից կայացնում է վճիռներ, դատավճիռներ, որոշումներ։ Երբ որ երկրի թիվ 1 դեմքը հրամայում է, հայտարարում է շրջափակել, փակել դատարանները, դա որ օրենքով է նախատեսված, դրանից հետո մարդը խախտելով սահմանադրության 2-րդ եւ 4-րդ հոդվածը կարող է համարվել լիգիցի, որ դատարանները փակել։ Այն դատարանները, որոնք որ նորից կապ չունի ինչ դատարանները, հաշարկով կապ չունի այն դատարանները, միջև այսօր կայացում են դատարանություն, պարոն Ռոկասյան, դուք ուղիղ 20 րոպե խոսում եք այս դատարանների մասին, որտեվ այդ կեղծիկ է սուտը, որ ասում եք, կարելի է ինչ, դուք հիմա ստում եք, Կարեն Անդրեասյանը ստել է, այո, Կարեն Անդրեասյանը, Կարեն Անդրեասյանն էլ է ստել, դուք էլ եք ստում հիմա, որովհետև ես ձեզ հարց եմ տալիս, վարչապետը հրճակեց, հայտարարեց, գնացեք եւ վաղվանից փակեք դատարանները։ Ինքն էլ եկավ, մասնակցեց դրան։ Դրանից հետո այդ վարչապետը սահմանադրության 2 հոդված է խախտել, ինքը լիգիտիմացնա։ Երկրորդ, չորրորդ։ Որ երկրորդ եւ չորրորդ ինչի ասում, որ կետը։ Դատական իշխանությունների տարանջատման սկզբունքը, որ իշխանության ուզուրպացան դա հանցագործություն է։ Այո, դատական օրենքի գործադիր եւ դատական իշխանությունը, եւ որ իշխանության միջուղը գործադիրը ասում է գնացեք շրջափակեք, թույլ մի տվեք, որ դատավորները մտնեն դատարան, դա իշխանության ուզուրպացիա է, դա հանցագործություն է, որի համար մարդուն հասնում է, ոչ իշխանության ուզուրպացիա է, 229 դատավորների պաշտոն ծախել, այդ դա իշխանության ուզուրպացիա է։ Ես 20 րոպե ձեր սուտը լսում եի, հիմա ես կոնկրետ օրինակ եմ բերում, ոչ դուք վիճում եք, ես չեմ, դրանից հետո հաջորդ օրը ժամը 8-ին ձեր ազգային ժողովը մասնակցում է այդ ապօրենի ուզուրպացիային։ Ինքն էլ է գնում, սկսում շրջափակել դատարանները։ Այն դատավորը, որին ասում են Քոչարյանի համար վճիռ, այն օրը ծափահարում է իրան։ Այսինքն, դրանից հետո ազգային ժողովն էլ իրան դուրս դրեց սահմանադրությունից։ Գործադիր եւ օրենսդիր իշխանությունները այդ ակցիայով, ուզուրպացիա, իշխանության ուզուրպացիայի ակցիայով խախտելով կոպտորեն սահմանադրության 2-րդ 4-րդ հոդվածը, այլևս օրինական իշխանություն չէ։ Ձեր բոցաշունչ ելույթի միակ պատճառը նաև որ ազգային ժողովը ժամանակին չի տվել գնահատականը քրեական ռեժիմ։ Որովհետև քրեական ռեժիմի գնահատականից հետո այս բոլոր տեսակոսակցությունները разговоры в пользу бедных ռուսերեն ասած, էլի եղել է կոռուպցիոն կառավարման համակարգ։ Չի եղել։ Հիմա Դավիթ Սանազարյանը կոռուպցիոն համակարգի հետ Սանազարյանը ինչ էր արել, որ համակարգի դեմ պայքարել է։ Պայքարում է այսօր, այո։ Պայքարի համար դրա համար Նիկոլ Փաշինյանը իրան գործից բանալի։ Դե ինչի համար Նիկոլ Փաշինյանը իրեն հանեց դա Դավիթ Սանասարյանի եւ Նիկոլ Փաշինյանի վերաբերող հարցը։ Ազգային ժողովը, որտեղ սեռական փոխամասնություն էր այսօր մեծամասնություն էր, որտեղ աղջիկ կա, որը շրջափակել էր Ղարաբաղի բանը, այդ ազգանն էլ Ղազարյանը ինձ զարում արե, դա էլ ասեմ ձեզ իմանալ։ Փակել էր եւ ասում էր ադրբեջանական հող, ադրբեջանական տարածք, Ղարաբաղցիները թուրք են, այսօր նստած է ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի խմբակցությունում։ Ուզում եք այդ ազգային ժողովը իմ հետ կապված վճիռ կայացնի կամ որոշում։ Ազգային ժողովը վճիռներ չի։ Հիմա դուք այսինքն գոմիկների, հոմոսեքսուալիստների, սեռական սորսի համասեռամոլների։ Ուրեմն դատարանը ոստիկանությունը չի պահպանում, դատարանը չէին պահպանում։ Ուրեմն համասեռամոլների թեմա։ Իս սորսին հիմա գնացեք, քանի շերտ են կանգնած, 6 հոգի մարդ են գնացել, որ բաց ներկայացնեն։ Մի 100 շերտ կանգնել են, որ թույլ չտան հասարակությունը մտնա սորսի հիմնադրամի շենքին։ Ինչ դուք ուզում եք ասել։ Իս մարդիկ, այդ
տխմարները պետք իմ հետ կապված քաղաքական բանը չէ ոչ կարող են իրենք ձեզ հետ միասին քաղաքական բան բա հիմա կանգնել է հավատարիմ ծառայել եք այդ քրեական ռեժիմին այսքան տարի ինչով որ ներկայացրեցին այդ մի հատ օրինակ բերեք ա ֆիլմում որը որ ցուցադրվեց ես պայքարել եմ այդ ռեժիմի դեմ ես էլ եմ բանը եւ ձեր պայքարը չեմ նկատել ուրեմն ես 50 թվականից եմ պայքարում պարոն Հուշյանը լավ գիտի իմ ելույթները գերագույն խորտում Ես այնքան ինքնասիրություն եմ ունեցել, կարողացել եմ ցանկացած պաշտոնից հրաժարական տալ։ Այսօր էլ Արցախում եի աշխատում, կարող էի չտալ, ոչ մեկը չէր պահանջում։ Դա էլ եմ անում, որ հանկարծ ապօրինի այսօրվա իշխանությունները հայաստանյան, Ղարաբաղի իշխանություն, ների վրա ճնշում չգործադրեն, այդ որտեղ են պաշտպանել կամ իմ շահը դեր, որն է եղել պարոն Ուկասը։ Դու կարող ես օրինակ հիմա է պաշտպանում, ղեկավարում, անհասկանալի գումարներ, տներ ունեն, իմ տունը այսօր գրավի տակ է։ Կարող են դեթալ ստուգել բոլոր հարկայինները, մաքսայինները, մյուսները, ձերն էլ դեթալ ստուգենք։ Հիմա տեսնենք պայքարողը դուք ավելի լավ ու բան եք ապրում, թե ես դեթալ ստուգել։ Ստուգենք, լավ։ Հենց դրա մասին է խոսքը դնում։ Ստուգենք եւ հնարավորապես ստուգի։ Գումիկը գային ստուգի։ Սորսի հիմնադրամի ներկայացուցիչը գային ստուգի։ Ո՞նց է տարիներ ղեկավարելա։ Ով Այդ սախ բամբասանքները գոմիկների որ թվականներից է գա։ Դուք անուն տվեք։ Ես չեմ ուզում անուններ տալ, որովհետեւ այդ քաղաքական բանավեճը հասնում է ինչ որ մի հատ։ Որովհետեւ երբ որ ձեր հետ կիրթ են բանավեճը։ Էժանագին խոսակցության աստիճանի։ Երբ որ բանավեճը ավելի շատ գոմիկներ քան եղել է Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակ ղեկավար կազմում Հայաստանում երբևիցե չեն եղել ըստ բամբասանքների եւ ըստ դեղին մամուլի, չէ՞։ Հիմա բամբասանքներն ու մենք դիտավում ենք։ Հիմա ես դրա համար համարում եմ, որ գոմիկների թեման ընդհանրապես շահայական թեմա չի, քննարկելու եւ համեմատելու համար ինչի։ Ասում ես այսօրվա ազգային ժողովը, ես կարող եմ 29 անուն տալ, որոնք այդ կարգի մարդիկ են։ 29 անուն տվել են տարիներ շարունակ, թե ովքեր են այդ մարդիկ, Ռոբերտ Քոչարյանի շրջապատում, ովքեր են եղել պետական աշխատողներ, կարող եք հանգիստ լինել։ Ինչ են աշխատել եւ ինչ են արել։ Սորոսի հիմնադրամի ներկայացրել նստած այնտեղ չի կարող շահեկան լինել այն ժամանակվա ղեկավարությունը, որովհետեւ դա վաղուց մեր հանրության համար անցած փակած էջ է եւ հանրությունը դրանով անցել է եւ շատ ժողովի պատգամավորներից ում հետ է շփվում կարող եք ինձ ասել այսօրվա հա տարբեր մարդկանց հետ կոնկրետ մեկին կարող եք ասել ու այսօր առավոտը շփվել եմ մեր գոլեգա Նազելիի հետ եւ գիտեք ես փոքրիկ էքսպերիմենտ էին կարել live.com կայքը շարքային մի քանի հարցեր էր ուղարկել ազգային ժողով ցավում եմ որ ուրեմն այդ բոլոր պատգամավորներից ոչ մեկը չի կարողացել այդ երկու պարզ հարցին ճիշտ պատասխան տալ հիմա կարող եմ հարցերը հնչեցնել պարոն հիմա այդ մարդիկ պետք է որոշում կայացնեն արցախի ու հայաստանի ճակատագրի վերաբերյալ գիտեք պարոն Ոչյան հարցերն ասեմ հեսա հրապարակել են հարցման արդյունքները բոլոր պատգամավորներին թերթիկ էին տվել արցախի այսինքն բոլոր շրջանները ուշերս կենտրոնների անուններն Ոչ մի ճիշտ պատասխան։ Լավ, ոչ եւ այդ մարտի եւ չեն էլ իմացել նույնիսկ Հայաստանի մարզերի անունները ամբողջ պատգամավորական կորպուսին այսօրվա։ Բարի, հասկանալի։ Մարզ կենտրոնները նորից ունեցել են 4-ը ճիշտ պատասխան, որոնցից ոչ մեկը իմ քայլի չի։ Այսինքն մարտիկ, որոնք չգիտեն Արցախը քանի շրջանի շրջ կենտրոններ։ Մարտկա որ գիտի, մենք բան Վրաստան գնում ենք Արցախի միջով։ Այդ աղջիկներից մեկը Կապույտ մազերով, որ հիմա պատգամավոր է։ Հիմա դրանց ուզում եք վստահենք Արցախի ճակատագիր ու Հայաստանի ճակատագիր, որ միջև այսօր Արցախի տեղը չգիտեն։ Լավ, ես ներողություն եմ խնդրում։ Գիտեք, իրավորական է ամենաշատ ազգային ժողովի կառնացույցը։ Նախագահի տեղը տրամաբանությամբ խնդրում եմ մի րոպե լռություն։ Մի րոպե ազգային ժողովը Ես խնդրում եմ մի րոպե լռություն։ Պարոնեք, մի րոպե լռություն։ Նախորդը չէր ստացել։ Նախորդը չէր ստացել։ Նախորդը դու ձեր կարծիքով, ձեր կարծիքով։ Այո, մեր կարծիքով։ Որտեղ, ախր դե, երբ որ դուք ապրիորի այդ արժունը թե շեղվում եք, մի րոպե լսեք, ես չեմ ուզում շեղվել։ Հարցեր ունեմ, որ չեն հարցնում, ժամանակը ազդում է։ Պարոն Ղուկասյան, ես նախագահի տեխնատի չեմ եղել, դուք եղել եք։ Խնդրում եմ, իրավունք չունեք կողմնակալ մտածել։ Լավ, կողմնակալ։ Մեր երկրում ֆեյքը։ Լավ է սարել։
բայց դու իրավունք ունես կողմնակալ դիրքորոշում ունենալ եւ ճունես հակառակ մի րոպե լսեք ես եղել եմ երկրում պայքար ազնիվ ուժումների տևական պայքար է եղել եւ այդ պայքարի արդյունքում մենք այսօր ունենք խորտարան որը որ ունի ժողովրդի ինքը կարող է ունենալ բազմաթիվ տերություններ եւ այդ տերությունների դեմ այո իհարկե պետք է պայքարել պարոնայք ես խնդրում եմ կասկածի տակ դնել հայ ժողովրդի ընտրությունը 2018 թվականին դա ինչու 2017-ին է կարելի է 2017-ին այո կարելի էր որովհետեւ ընտրակաշարք երևույթը կար ճնշում երևույթը կար զինելից երևույթը կար ու չգիտեմ ինչ մնացած բոլոր երևույթները կային որոնք որ ինչ էին իրենցից ներկայացնում հիմա էլ նախապես որոշված արդյունքով ընտրություններ որտեղ ժողովուրդը լամուկներ ստատիստների դերակատար ունի պարոն Ղուկասյան ներողություն ես խնդրում եմ մի րոպե լռություն հիմա մենք հարցեր ունենք որոնք ես այսօրվա բանավեճի համար պլանավորել եմ դուք պարզապես չեք թողնում այդ հարցերը տամ հիմա ես ճիշտ է շատ կարևոր է մեկ այլ դարձ երկրում արդար ընտրական համակարգ դե ասեք եղել է հիմա հարյուրավոր հազարավոր մարդիկ են մեզ նայում ու այդ մարդիկ պիտի ասեն այո Գարնիկ Իսագուլյանը ճիշտ է ասում Հայաստանում ընտրությունները եղել են արդար մի րոպե Հայաստանի համակարգ Հայաստանում չի եղել կոռուպցիա իսկ դատական համակարգը լեգիտիմացնում են հարցեք տվել լսել Հայաստանի հանրապետություն միակ արդար ընտրություններն եղել է 1990 թվականին խորհրդային միության պայմաններում ես այդ ժամանակ ընտրվել եմ պարգամավոր չէ արդար է եղել իսկապես չեմ ասում իմ համար թող որևէ մեկ դասի գերագույն դրանից հետո ոչ մի արդար ընտրություն չի եղել Եվ 2018 թվականի ընտրությունը շատ ավելի խայտառակ ընտրություն էր քան որովհետև կար բացարձակ ճնշում կոնկրետ կուսակցությունների վրա որոնց հայտարարվում էր ինչ ասեք մարդկանց տների գնում էին ինչ կենթանի ասես դռները փակում էին այդ լամուկները խունվեյբինները որ Չինաստանում եղել էր հիմա էլ են ասում կետան գլուխ կկոտրենք այն էլ Ղարաբաղի նախագահի բայց այդ մարդը ազատ ման է գալի Ստորագրությամբ չբացակայելու բան ունի տված, բայց Թիֆլիս է գնում։ Մեկ ուրիշը որ դատարանի որոշումով իրավունք ունի երկիրը ժամանակավոր բացակայել, նրան թույլ չեն տալի։ Պարոն Ղուկասյան, ո՞րն է արդարությունը։ Լավ, պարոն եք, մի րոպե թողեք հաջորդ։ Հիմա պատասխանում է օրենքի էությանը եւ օրենքի։ Եվ համազանին բնի թույլ չեն տվել ընդունել։ Եվ այս հարցը, իրավ բաց գիտի ո՞րն է արդարությունը։ Եվ այս իշխանությունների տերությունն է։ Այս իշխանության երություններ որ ընդհանրապես այդ ընդրակաշարք կուսակցությունները չլուծարվեցին եւ իրենց թույլ տվեցին մասնակցել ընտրություններին դրա համար այսօր մենք նաեւ ստիպված ենք լսել ձեր տարի հետո մեկ տարի հետո իրախոսքը նենց կասի ու դուք ստիպված եք լինելու ասեք որ ներողություն որտեղ չգիտեի որ այս չարքերն են եկել իշխանության ես չեմ պաշտպանում այսօրվա ներողություն ես չեմ պաշտպանում այսօրվա կոնկրետ քաղաքական ուժին ես այսօր կանգնած եմ ժողովրդի կողքին եւ առաջարկում եմ ժողովրդի ինչ արագ տեմպերով դեպի որ կողմ է գնում ժողովուրդը գնում է դեպի իր շահերի պաշտպանության կողմ եւ ժողովուրդը մեր երկրում եւ ինքնիշխանության եւ ժողովրդավարության եւ սոցիալական եւ իրավական պետության կողմնակիցն է եւ տերն է անիմաստ է ձեզ հետ դիտարկելով ես էլ չեմ խոսում լսեք մի րոպե հիմա տեսեք ես հիմա ոնց են ասում կրակի վրա մի քիչ բենզին կլցնեմ դուք որ թեման փոխեք որովհետեւ հարցս հետեւյալն է դուք ինչպիսի գնահատական եք տալիս այն իրողությանը որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները որոշեցին կալանավորել երկրի երկրորդ նախագահին խնդրեմ հիմա տեսեք հարցը նույնիսկ կալանավորել չկալանավորելու մասին չի հարցը միանգամայն ուրիշ տեղ այո Արցախի հանրապետության գործող եւ նախորդ նախին նախագահ երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը անձնական միջնորդություն էին ներկայացել այո եկան դատարան միջնորդությունը բավարարվել Բոլորս գիտենք ու ման ունեն թե չունեն պարոն Ղուշյանը գործը իրանքել են ասում որ ջուր է երբ որ իրանց հետ առանձին զրուցում ես։ Պարզ է որ այդ գործում Քոչարյանին մերսագրվող այդ հանցանքները բացարձակ գոյություն չունեն։ Դուք վստահ եք միանշանա։ Ես այդ ժամանակ եղել եմ նախագահի ազգային անվտանգության արձանով խորհրդական։ Ամսի 1-ին 2-ին։ Հաստորեն ներգրաված եք։ 3-ին գիշերել եմ բանն նախագահական ապարատում։ Այո։ Այսինքն ես գիտեմ որ բան Քոչարյանը բացարձակ կապ չունի ոչ Սոհերի հետ։ Եթե չլիներ այդ հրամանագիրը արտակարգ դրության մտցնելու,
մենք կունենայինք առնվազն 1000 զոհ։ Այսինքն Քոչարյանը իր գործողություններով կանխել է զոհերի շատ մեծաթիվ լինելու։ Մի մոռացեք, հիմա ինչ այդ կադրերի խի, մի քիչոր կադրերի հավատում եք, ընդ որ Նիկոլ Փաշինյանը կոչի անում, որ մեր կրակոցները նրանց վախկոտության նշանն են, որ մենք առաջին մեքենան վառեցինք, հիմա էլ երկրորդը վառենք, այդ կոչերը ով էր անում։ Եվ որ Դավիթ Շահնազարյանն եկել էր արդեն համոզել էր, որ գնային մատենադարան, ով եկավ, կոչարեց, որ ոչ, մենք մտնում ենք ստեղ, ով էր կոչանում քանդել ցանկապատների ձողերն ու հարձակվել, ով էր այն առաջին ոստիկանին դանակահարել, որ մեր պատգամավորներից մեկը այն ժամանակ իր կյանքի գնով էր դա փրկում։ Այսինքն ով չգիտի, որ հանցանքը կատարվել է ուրիշ կողմից։ Լևոն Տեր-Պետրոսյանի ու Ալիք Արզումանյանի հետ, որ գո արդեն զոհել է, ով չգիտի, Քոչարյանը կանխել է հազարավոր զոհեր լինելու անգամ։ Մենք երևի տարբեր մոլորակների վրա ենք ապրում։ Չէ, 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 դուք չգիտեմ որտեղ եք ապրում։ Ով չգիտի։ Ես նորից եմ ասում, դուք չգիտեք որտեղ եք ապրում։ Ճիշտ հակառակ գնահատականը ունի մարտի 1-ի իրադարձությունների համար։ Ավարտեք, դուք շարունակեք։ Այսինքն ես բացարձակ համոզված եմ, որպես մարդ, որ այդ օրերին ասում եմ եղել է ազգային անվտանգության հարցերով խորհրդական, դուք նոր ներկայացիք, չէ՞, հասարակություն չի ասի, բա խորհրդական այդ ժամանակ ուր էր, նախագահի ապարատում։ Այո, եւ 3 օր մնացել է իմ ամբողջ աշխատակազմով, եւ ես տեսել եմ այդ եւ այդ ամեն ինչ, հա, որ ոնց են ապրումներ լինում, ոնց է դա տեղի ունենում, ոնց են գալի այդ այդ կադրերը վերել են, ցավոք սրտի այդ կադրերը հիմա որ վերականգնվում են, չգիտեմ որտեղից հայտնաբերում են, որ իսկապես ավտոյի հետևից դուս են գալի, կրակում են, նորից փախչում են։ Այդ ինչու են ցուցմունքները, որոնք հստակ ցույց են տալի, թե ովքեր են մեղավոր, դրանք այսօր հատուկ քնչական ծառայությունը չի ուզում տեսնել, չի ուզում լսել։ Ինչ որ մարդիկ, որ բամբասել են, ստել են 20 տարի, այդ միլիարդները հիմա իշխանություն են, ճարեք, բերեք, բա չի խիճեք կարողանում ճարել։ Այդ 50-50-ը ուր մնաց։ Ձերացելով բյուջեն հիմա պետք է 10-տա պատկված լինի։ Ինչու է բյուջեն ավելի նվազել։ Այսինքն հիմա կամ դուք ավելի շատ եք գողանում այսօր աշխատությունները, կամ ավելի շատ են սպանում ու թալանում, քան նախորդները։ Բայց դեպքում ի՞նչն է պատճառը, որ որոշ մարդիկ այդ ատելությունը նախորդների, այդ ձեր հայրերն են նախորդ։ Հիմա դուք ձեր հայրերին ատում եք։ Դուք ձեր ավակ սերնդի նկատմամբ տես թույն ունեք, դուք մեր արցախյան հաղթանակը ատում եք, դրա համար եք ուզում Արցախից ազատվեք։ Ախր տրավաբանությունը որն է, պարոն Ղուշյան։ Ես ասում եմ, տես մարդը կամ ինքը ականատես է, մասնակից է, այդ ամեն ինչը տեսել է իր աչքով, կամ ապրիորի իշոր քերու մորկուրի տղի կնգա հոր հարևանի, ասես բան է ասել, հետո ուզում ես պարզել դա ով է, գործի մեջ չի երուն, թե մարդը որ այդ ծուցմունքը տալի ով է։ Պարոն Ղուկասյան, դուք այդ օրերին որտեղ էիք։ Ես այդ օրերին գլխավորում էի ռադիո Հայ ընկերությունը եւ մենք լուսաբանում էինք այդ ամբողջ իրադարձությունը։ Հա, ի՞նչ իրադարձություն։ Կոնկրետ կարող եք ասել, որ տեսակ, որ Քոչարյանն եկավ, կրակեց ու փակավ։ Առավոտ ժամը 6-ի 5-ի սահմաններում, հա, Ազատության հրապարակում խաղաղ ցույցի նկատմամբ կիրառվեց ուժ։ Դաժանաբար ծեծի ենթարկվեց։ Դուք էլ պահին ընդեղ էի։ Մեր լրագրողը այդ պահին ընդեղ էր եւ մենք առաջինն էինք, ովքեր որ սկսեց եթեր գալ։ Զգուշացում չի եղել ինչեւ։ Զգուշացում չի եղել ինչեւ։ Եթե կադրերը հիմա ցույց տան։ Եվ չէր կարա լիներ ըստ պաշտոնական վարկածի, որովհետեւ ոստիկանությունը եւ զինված զին ծառայողները ոստիկանության տեսկով այդ հետագայում պարզվեց, որ նաև զինծառայողներն էին մասնակցել այդ օպերացիային։ Զինծառայող չի մասնակցել, մի ստեք։ Ես չեմ ստում, դա գործի նյութերն են։ Բանակի դեմ ձերս հակակարուսությունը օրինակներն են, որի մասին, որի վրա կոնկրետ օրինակ ասեք։ Կառուցված է մեղադրանքը։ Մեղադրանքը 1000 էջանում։ Լրատվամիջոց եկել է, որ ընդեղ մասնակցել է։ Կոնկրետ կադր ունեք նկարած, որ զինվոր է մասնակցել։ Չէ՞ կամացում իմը։ Հենց սա է մեղադրանքին պատկանող մեղադրանքը ձեր նման մեկն է գրել։ Վրա հենված է այդ մեղադրանքը եւ որը որ դատարանում ներկայացվելու է Ռոբերտ Քոչարյանին եւ նրա մերձակիցներին, հավանաբար այդ թվում եւ ձեզ, որովհետեւ պարզվեց, որ դուք նույնպես այդ օրերին մասնակցում եք ազգային անվտանգության հարցերով խորհրդական։ Դե եթե դուք խորհրդական եք, ուրեմն գրում եք ձեր պատասխանատվության։ Այո, ամբողջությամբ գրում եք։ Դե դրա մասին է։ Բայց դուք էլ եք գրում ձեր ստի համար, պատժվելու եք դրա համար։ Որը ես սուտ եք խոսում, որ չեմ վախեցել որևէ պատժից, եւ այն մարդն եմ Հայաստանում, որը բարտահայտել է սուտը իշխանությունների եւ իշխանությունների
Հայաստանում Et duk yere. Դու լրատվամիջոցը գեղեք, ընդեղ եք եղել, ասեք, իմ լրատվամիջոցը ժամը 6-ից տեսել է, որ հակաօրինական բան են արել. Լրատվամիջոցների աշխատանքի վերաբերյալ ասեմ, որ այն սահմանապակումները, որոնք որ կային, մեր ռադիոկայանը եղել է միակը, որ չի ենթարկվել հրահանգին դադարեցնել իրազեկումը, լուսաբանումը եւ մեր հաղորդումները Երևանի տարածքից դուրս. Այսինքն Robert Քոչարյանի կողմից մցված այդ հատուկ դրությունը ենթադրում էր, որ Երևանում պիտի ԶԼՄ-ների հատուկ դրությունը հետո է եղել դրանից։ Ես ընդհանրապես ձեզ ասում եմ մեր դիրքորոշումը եւ մեր անելիքը որպես ԶԼՄ։ Չէ, բայց ասում եք հատուկ դրությունը այդ ժամանակ չէր։ Մարտի 1-ի առավոտվանից սկսած դրությունը չի կարելի որևէ տրամաբանական adekvat իշխանության գործողությունների մեջ տեղավորել եւ Սրա վերաբերյալ կա Եվրոպական մարդու իրավունքների պաշտպանության դատարանի համապատասխան արդեն բազմաթիվ վճիռներ, որտեղ որ ասված է, որ Հայաստանի Հանրապետության կողմից բոլոր հաստարկները բերված այս ընթացքում, այս նշված գործերով, որոնք որ արդեն կան, բավարար չի համարել դատարանը, իբր ուժի գործադրումը եղել է արդարացված։ Եվ դրա համար այսօր Եվրոպական դատարանում այդ դուժողները, այդ օրերի դուժողները հաղթում են իրենց բողոքներով։ Եվ այս բաներ է, լրիվ ախր խառնում եք երկու լրիվ տարբեր բաներ։ Այն իրողությունն է, որով գիտեք վատանորն է, պարոն Ղուկասյան, ես հարգում եմ ձեզ, բայց եթե որ դուք ուզում եք ջուրը խառնել ուրիշ բանի հետ, ասեք սա ջուր է, ես բաժակի մեջ լսած իմ եք հիսատ է։ Բարի չկա ջուրը խառնել որևէ բանի մեջ, իմ համար էսի երբեք ոչ խնդիր է եղել, ոչ էլ հիմա խնդիր կա։ Որոշումը կալանավորելու ինչ գնահատական եք տալիս դուք դա նշանակում է այսօր իշխանությունների հայտարարած իսկ որ դատավորի վրա ճնշում է եղել սարսափելի դա փաստ է եւ դա դատավորի որոշում որոշում չէ դա իշխանությունների որոշումն էր փոխանցված դա այլապես պաշտպանները իրավունք կունենային խոսալու դա նշանակում է իրանք ասացին որ արցախի նախագահ արցախ պետություն արցախի ղեկավարություն ընդհանրապես արցախը մեր համար գոյություն չունի դա է հստակ որ մեր համար գոյություն չունեն պատերազմ եւ պատերազմում հաղթողներ Մեզ համար գոյություն ունի մեր վրեժխնդրությունը եւ այն բեռը Արցախը, որից մենք պետք է ազատվենք։ Այս դատավճիռը դա էր նշանակում։ Պարզ է։ Ձեր կարծիքով Բացարձակապես դա չէր նշանակում այդ դատավճիռը։ Ես համաձայն չեմ ձեր հարցի հետ, որ իշխանություններն են որոշել այդ կալանավորումը շարունակել։ Դա իշխանությունների որոշումը չի, դա դատական համակարգի եւ կոնկրետ դատավորի որոշումն է, բայց սա ի՞նչ դատավորի ապօրենի, չէ՞, կաշառակեր, նախիր ռեժիմի դատավոր։ Այո, այն դատավորի, որ իմ գործով էլ կալանավորման որոշումներ էր կայացնում։ Հենց այդ դատավորի։ Կոնկրետ այդ դատավորի որոշումն է։ Այդ դատավորի որոշումը ի դեպ ըստ իսկ քաղաքական տեսակետից կայացվել է կոնսենսուս մինուս 1 մտնոլորտում։ Այդ մինուս 1-ը հենց Ռոբերտ Քոչարյանն էր։ Այսինքն այդ որոշումը, որ ինքը պիտի գնա դատարան, դա միայն իշխանություններին քաղաքական իմաստով վերաբերող այդ իմաստով եմ ասում որոշում չի։ Դա Հայաստանում բոլոր քաղաքական ուժերի համաձայնությունը կրող որոշում է, այդ թվում եւ Արցախի իշխանությունների, որը որ դուք ստեղ կոչեցիք եւ ասեցիք, որ Սա Արցախի իշխանությունները համաձայնություն են տվել, որ Քոչարյանին ինչպես համաձայնություն չտային, հնարավոր է եւ այդ որոշումը այդպեսին չլներ։ Հասկանում եք հիմա ինչ հայտարարություն արեց։ Այո, ես հասկանում եմ բոլոր հայտարարությունները, որը որ ես անում եմ, ինչի եմ անում, քե եմ անում եւ ինչ տրամաբանությամբ եմ անում։ Ես պետք է ստեր ներկայացնեմ Բաբեր Քոչարյանին որպես տեսակ, որը որ հիմա հայտնվել է ինչ որ մի վիճակում։ Իհարկե Ռոբերտ Քոչարյանին ներկայացվող մեղադրանքը ամփոփ չի, ես ձեր եթերում դրա մասին ասել եմ։ Ռոբերտ Քոչարյանին պետք է ներկայացվեր մեղադրանք ըստ իս հանցավոր համագործակցություն ստեղծելու մեջ Հայաստանում, երկրում իշխանությունը յուրացնելու մեջ եւ 2008 թվականի իրադարձությունը դա հենց այդ տեսակետով պետք է գնահատել, որ իշխանությունը յուրացվել է Սերժ Սարգսյանը ապօրինաբար ստացել է երկրի նախագահի պաշտոնը եւ Ռոբերտ Քոչարյանը օժանդակել է նրան համապատասխան քաղաքական
բաների դիմաց, բարիկների դիմաց։ Այսինքն այդ ամբողջը այսօրվա մեղադրանքի մեջ բացակայում է։ Եվ Ռոբերտ Քոչարյանը այդ առումով շահեկան վիճակում է, որ այն մեղադրանքը, որ պիտի իրեն ներկայացվեր իրականում, դուք պիտի որոշեի։ Այո, ես ունեմ իմ կարծիքը եւ գտնում եմ, որ ես այդպես իմ կարծիքն է, դուք օտար երկրյա գործակալ եք, ֆինանսավորում եք օտար երկրից եւ Հայաստանի Հանրապետությունում քայքայից գործնական է ծավալ։ Ձեր փորձը չէ, դա իմ կարծիքը չի, դա իսկական փաստերով է լինավոր է։ Փաստերով դուք ո՞վ է ձեզ ֆինանսավորում, ձեր ռադիո լինավոր է, ում գաղափարներն եք ձեր առաջ տանում։ Պարոն Ուկասյան, լավ է, ծավալի է։ Ծավալի չի, դա փաստ է, ես փաստ եմ, ձեզ դեմեր ասում։ Ես դուք հիմա սկսում եք, դուք Բաքո Սահակյանին ես ընթացքում տեսել եք, Արկադի Ղուկասյան, դուք հիմա ստում եք, ես ընդամենը մի քանի օր առաջ Բաքո Սահակյանի հետ մի օր 3 ժամ, մի օր 4 ժամ Ղուկասյանի հետ հանդիպել եմ, դուք հիմա ասում եք, որ նրանք, իրանք համաձայն են եղել, որ կալանավոր են, դուք գիտեք հիմա ստորաբար ստում եք, նայելով իմ աչքերի, ես ուզում եք ասում եմ, որ այդ կոնսենսուսը չէր կարա լինել առանց իրենց մասին։ Չէ, իմ ասում եմ, դուք տեսեք, այդ այն ես դա եմ կարծիք եմ հայտնել, որ իրականության հետ կապ։ Իրական ես արդեն կարծիքի ձեր ասածները, որը որ դուք ստեղծել եք, չէ դրամատուրգիա եւ չէ տեսակ դա։ Իք ասում եք, չէ, իրանք համաձայնություն տվել են։ Հասարակության մեջ էլ դիտպավորվի, որ Բաքո Սահակյանը այս հանդես են եկել հայտարարություններով դրանից հետո։ Իրենք ինչ որ քաղաքական գնահատական են տվել կատարվածի։ Ինչի մասին է խոսքը։ Քանի որ ժամանակ ասում եք, այսինքն գնահատական չեն տալի, դուք ցտեք։ Այո, հզանում եք։ Հիմա բոլոր գնահատական տալի ինչ կա։ Հզանում եք դուք։ Պարոն Իսագուլի, խնդրում եմ, իրողությունը կայանում անելու։ Պարոն, նման իրավիճակում առաջին շահառուն հենց Ռոբերտ Քոչարյանը, որ իրեն դերասին են կայացել, այն մեղադրանքը, որ Քոչարյանին որպես զոհնի մի ներկայացեք, զոհը դուք եք լինելու, մենք դեռ ինքը զոհ չի։ Պարոն Իսագուլյան, զոհերի մասին չի խոսքը, ես ուզում եմ բանի զոհը տալ ձեզ, լավ։ Քոչարյանը որպես զոհ չի կարա լինի, որովհետև ամբողջ հանրությունը գիտի իր արարքները եւ ո՞նց է ինչ իրավունքով եք հանրության առնիցում։ Լավ, քաղաքական եւ հասարակական գործի իրավունքով ասում եմ այն, ինչը որ գիտեմ մարդկանց հետ շփվելով եւ այն մարդկանց շահերում, որ ես եմ ներկայացնում այդպես։ Լավ, լավ, եւս մեկ հարցնամ, որտեղ տեսնում եմ ժամանակը իզուր մենք ջուր ենք սկսել ծեծել։ Պարոն Իսագուլյան, դուք փառք Աստծո լավ թերապետում եք ներքին զարգացումներին, գիտեք ինչը ինչ ո՞նց է արվում։ Ես ուզում եմ այսպիսի հարց տալ ձեզ եւ նույն հարցը խնդրում եմ դուք էլ պատասխանեք։ Սասնա ծրերի զինված ապստամբությունը ինչ որ բան տվեց այս նոր իրավիճակ ստեղծելու համար, ինչու տապալվեց եւ ինչու այդ զարգացումները այդ զինված ապստամբությունից հետո չունեցան այն զարգացումները այդ իրավ, որին մենք ազգովի սպասում էինք, ինչու հայրենիքի համար արյուն թափած տղաները ի վերջո կրեցին պարտություն։ Ես համամ իմ համար մեծագույն ցավ էր այդ դեպքը, ես պարզ ասեմ Սասնա ծրերի հետ կապտարվածը, որտեղ անմիջապես դեպքից հետո երբ որ իմացանք, ես Վիտալի Բալասանյանը, Արաբոյի Մանվելը եւ Աշոտը Մինասյան անմիջապես կապվել ենք Պավլիկ Մանուկյանի հետ, իհարկե իր հետ կապվել է Վիտալին, բայց մենք միասնաբար ընդեղ ենք եղել, առաջարկել ենք, որ մենք գալիս ենք ներս, որ թողնեն այդ բանը, ամենանդրուս գոնեն վիրավորին եւ այլը։ Գիտեք, այդ տղաներին բոլորին ես ճանաչել եմ, բոլորի հետ եւ Արցախում եւ Հայաստանում զրույցներ եմ ունեցել, մարդիկ ազնիվ մարդիկ են եղել, անուն հայրենիքի արյուն տվա։ Ցավոք ստի հիմա մի բան ասեմ, պարոն Ղուկասյան թող իր վրա չվերցնի, բայց այս կարգի ելույթները, իրանց հետ այդ կարգի շփումները, այդ մարդկանց դրդել են այդ գործողությունների։ Այն որ այդ տղաներին համոզել են, որ այս քայլը ճիշտ այլապես գնալ ՊՊՑ գունդը գravel, քաղաքի ներսում կյանքը պահպանվող օբյեկտ է, եթե այնտեղ մարդիկը լեն կրակելու էին, հետո պետությունը բացարձակ իրավունք ուներ հատուկ օպերացիայի միջոցով սաղին վնասազերծել ու այդ տարածքը վերցնել։ Էլի մենք, ես կարող եմ ասել ովքեր, նստել ենք ամեն ինչ, որ հանկարծ զոհ չունենանք այդ տղեկի մեջ, որ այդ տղեկը մեր մարտական ընկերներն են, որ նրանց ընդդեմից անենք։ Ինչու՞ չէր կարող, որտեղ ես բռնության այդ կարգի դեմ եմ։ Ես ուզում եմ իրար հետ կանգնենք, վիճենք, ասենք ամեն մեկս մեր տեսակետները։ Ընդդուք միչև, հա, բայց այդ դա լինի ես լսարանում հասարակության աչքի առաջ։ Մենք չգնանք բռնության։ Ոչ, ես հիմա տեսեք կարող ասեն, հելեք ճանապարհները փակենք, որ Նիկոլը Փաշինյան հրաժարվի, ես դեմ եմ դրան, ես կյանքում ճանապարհ չեմ փակի։ Ես որևէ մեկին իր աշխատանքի վայրը գնալու իրավունքը չեմ խախտելու, որտեղ իմ իրավունքը ավարտում է այնտեղ, որտեղ ուրիշի իրավունքն է սկսվում։
Ես դրանց դեմ եմ, դրեմ եմ նաև ՊՊՑ գնդին, բայց ես վստահ եմ, որ այս տղաները ցավոք սրտի, այլոց ովքեր ղեկավարում են դրսից, դրանց դրդմամբ չգիտակցելով իրանց գործնեության վտանգավորության աշճանը գնացել են այդ քայլին։ Եվ ես ուղղակի ուզում եմ, որ բոլորը իմանան, որ շատ-շատ երևույթներ, որ այսօր Արցախում էլ է տեղի ունենում, մարդկանց, որից հետ դու առանձին զրուցում ես, հետ որ երկար զրուցում ես, ինքը գիտակցում է ու արդեն պարզացում է, թե ովքեր են իրա վրա այդ ազդեցությունն ունեցել, ովքեր են, որ իրանց դրդել են այդ ճանապարհին, իրանք մաքուր են մնացել։ Ես կարող եմ տասնյակ նման դեպքեր ասել, ես ուղղակի ափսոսում եմ, որ այդ տղաները գնացին այդ ճանապարհով, և դա չէր կարողանում շարունակություն ունենալ, ախր գիտեք, հիմա Պավլիկ Մանուկյանը ազնիվ տղա, կապ չունի, ժիրայրը, մյուսները, ախր այդ տղերը անցել են, այդ վարոդի հոտնել են, քաշել են, ընկերոջ դիակել են, դուրս բերել այդ ամեն ինչից, ով իրանց դրդեց, իրանք էլ երևի գուցե հիմա մտորումների մեջ են, բայց մենք իրավունք չունենք, ես իրանց չէ որ մեղադրում եմ, այլ նրանց, ովքեր դրդել են այդ տղաների ներկայացուցիչները, այ դրանց պիտի հայտաբերել, դրանք էլ նույն քնքուշ բարերով, ասես գալուբոյ մազերով, այնենց քնքուշ տղամարդկային ձայնով, որ կանացիկ ձայնից չի տարբերվում, այդ տղաների երևի տենց մատ է, ես ափսոսում եմ, սա ձեր կարծիք, սա այդ տղաների համար ափսոսում եմ, պարոն Ղուկասյան, իհարկե չի բացահայտվել այն ամենը, ինչի մասին պարոն Սագուլյանը ասեց, այսինքն այդ օրերին մենք գործ ենք ունեցել ըստ էության պետական հեղաշրջման փորձի հետ, որի մեջ մասնակիցները շատ-շատ ավելին են, քան նրանք, ովքեր որ ի հայտ եկան, հա, Սասնանց հրեր եւ այլն հայտնի այդ կազմում, և քաղաքական ենթատեքստը իհարկե որևէ կերպ չի տանում դեպի Սորոս հիմնադրամ, եթե պարոն Սագուլյանը դա նկատի ուներ, բայց անշուշտ պատահական չէր Սասնած Ծրերի հայտարարությունը, որ բանակը պետք է միանա այդ ապստամբությանը, անշուշտ պատահական չէր նաև մի շարք քաղաքական ուժերի մասնակցությունը այդ գործընթացներում։ Երկրում հավանաբար այդ պահին կար մեծ դժգոհություն Սերժ Սարգսյանի ապրիլյան պատերազմի ժամանակ և դրանից հետո ընդունած որոշումներից կամ կատարված քայլերից, և ըստ էության և Արցախում, և բանակի կազմում կային մարդիկ, ովքեր որ այդ որոշումների հետ համաձայն չէին, և ըստ էության Սասնած Ծրերը եղել էին այդ բոլոր մարդկանց և այդ ուժերի, շահերի, ցանկությունների արտահայտողը այդ պահին, այդպես է եղել, և իրենց իհարկե ես ուրախ եմ, որ պարոն Սագուլյանը կասկածի տակ չի դնում ազնվությունը այդ տղաների, անշուշտ մղված է եղել մեր երկրին հասնել ինչ-որ մի դրական լավագույն արդյունքի, և ուղված էր մեր երկրի ազգային շահերը պաշտպանելու, և որևէ կերպ դա համարել աղաբեկչություն կամ ինչ-որ էքստրեմիստական գործողություն, որը նպատակ ուներ դիվերսիա խոչընդոտ էր մեր երկրի բնականոն ազգային շահերի իրացմանը, ես անձամբ այդպիսի գնահատական երբեք չեմ տա, և գտնում եմ, որ իհարկե այսօր այդ իրավիճակ, այդ իրադրությունը չի բացահայտվում ամբողջությամբ, երևի թե դա արդեն անցյալ է, բայց ինքը ունեցել է հետևանքներ, ունեցել է քաղաքական հետևանքներ իշխանության վրա, սեպտեմբերին ձևավորվեց 2016 թվականի Կարեն Կարապետյանի կառավարությունը, Ռոբերտ Քոչարյանը ըստ էության վերցրեց իր հսկողության տակ աշխատակազմը, նախագահի ապարատը եւ այլն, բազմաթիվ հետևանքներ եղել են արտակին քաղաքական դաշտում, և ասել, որ դա չի ունեցել քաղաքական հետևանքներ կամ այդ քաղաքական հետևանքները կապ չունեն հետագա իրադարձությունների հետ, մեծագույն սխալ կներ, իհարկե ունեցել է ազդեցություն, այդ թվում և 18 թվականի իրադարձությունների համար որոշակի նախադրյալ է հանդիսացել այդ առումով, որ 16-ին ռեժիմը սպառեց իր ուժ գործադրելու իրավունքը քաղաքացիների դեմ, և 18 թվականին արդեն Սերժ Սարգսյանը չէր կարող համատարած ուժ գործադրել ժողովրդի զանգվածային այդ անհնազանդության դրսևորմանը։ Ինչ վերաբերում է քաղաքացիական անհնազանդությանը, դա ոչ միայն իրավունք է քաղաքացիների, այլ նաև պարտականություն, ինչպես պիտի քաղաքացիները ապօրինի որոշումներին արձագանքեն, այդ թվում անհնազանդությամբ,
Սա սահմանադրական դրույթ է եւ մեր սահմանադրության երկրորդ հոդվածի բացադրությունների մեկնաբանությունների մեջ մտնում է հենց այդպես, որ ժողովրդի իշխանության պատկանելությունը ենթադրում է նաև քաղաքացիական անհնազանդության դրսևորումը։ Եվ ճանապարհներ փակել, խաղաղ եղանակով անհնազանդություն ցուցաբերել, դա սահմանադրական դրսևորում է քաղաքացիների ընդդեմ բռնապետության, ընդդեմ ապօրինի որոշումների, ընդդեմ կառավարության այնպիսի որոշումների, որոնք որ վատնահարում են հանրության շահերը, հանրային, բացի հանրայինից ազգային շահերը եւ այլն եւ այլն։ Սա է իմ գնահատականը, ես գտնում եմ, որ իհարկե մեծ նշանակություն ունեին այդ իրադարձությունները, հետագա մեր հարցը։ Շնորհակալություն։ Հիմա վերջին հարցը, պարոն Սագուրյան, եւ դուք, եւ դուք եք, պարոն Կոկասյան, խնդրում եմ ուշադիր լսել եւ պատասխանել։ Ես չեմ էլ կասկածում, որ դուք ձեր երեւությամբ այնուամենայնիվ լավատես եք ինչ որտեղ, եւ կուզենայի ասեք, ինչպիսին եք տեսնում Հայաստանի Հանրապետության վաղվա օրը, եւ հատկապես մեզ համար շատ կարեւոր Արցախի հարցի լուսման առնչվող խնդիրները։ Խնդրեմ, դուք ներողություն եմ խնդրում, եթե ինչ որ տեղեր ոգևորվել ենք, ես հավատացեք Անդրեաս Ղուկասյանի հետ կապած որևէ անձնական խնդիր չունեմ։ Եվ ուրեմն մեր մի օրինակի վրա, որտեղ Անդրեասը ինքը մասնակցել է այդ ամեն ինչին, մասում հին իշխանությունները, կոմունիստական իշխանությունները նախագծել էին եկեղեցու կառուցում։ Եկեղեցին նախագծել էր այն ժամանակ Հարությունյանն էր մեր առաջ քարտուղարը, Մասսի, ուրեմն Արթուր Թարխանյան։ Բայց քանի որ ինքը չկարողացավ այդ ամբողջ իր մտահոգացումը կյանքի կոչել, դա արեց Անահիտը Թարխանյան։ Եվ Անդրեասի հետ այդ օրերին իրանք ըստ էության ամեն օր մասում էին, եւ այդ ավերակների վրա, որ ավերակ էր հին իշխանությունների, թողած է դարենք ավերակ։ Այսօր կառուցվել է Հայաստանում նոր ժամանակների ամենագեղեցիկ ու լավագույն եկեղեցի։ Եվ ես շատ հաճախ միասին ամեն շաբաթ կիրակի մատաղ էինք անում, շատ հաճախ մասնակցել եմ։ Այսօր Անդրեաս Ռոկասյան, այսօր գործակալ եմ, ուզեմ ասել, որ դες այդ հլատակների վրա դուք եք եկեղեցի հաճախ վստահ եմ այցելում եք, Անահիտը այցելում է, եւ տեսնում եք, թե ինչ կարելի է կառուցել իսկ այդ ցքանդված ավերակ հիմքերի վրա։ Հավատացեք, որ եթե հիսոր մեկը մտածում է, որ հները ինչ-որ վատ բան են արել, բայց կարողանա այդ վատի վրա տես մի հատ կոթող սարքել, որևէ մեկը չի կարող դեմ գնալու առարկել։ Բայց պատկերացրեք, եթե ճիշտ հակառակն է, ես միշտ լավատես եմ, մենք իրավունք չունենք։ Ես եթե քննադատում եմ իմ քննադատության հիմնական եւ սուր ասելու հիմնական նպատակը այն է, որ մարդիկ մտածեն, որ այսօր Փաշինյանը մտածի, որ այսօր ազգային ժողովի այդ պատգամավորները մտածեն, որ հավատացեք, գերագույն խորհուրդը, որ այդ խորհրդային միության մենք վիճում էինք, իրար հետ կռվում էինք, բայց հավատացեք, մենք արդյունք տվեցինք այդ գերագույն խորհրդի նման վիճող եւ ստեղծագործ մարմին, ես դեռ չեմ տեսել։ Սա ես ուզում եմ, որ բոլորը հասկանան եւ մեր այս քննադատական խոսքը ընդունեն որպես հորդոր, որ ավելի ճիշտ աշխատեն, որ մեզ տեղ չտա։ Կոնկրետ հարցի պատասխանը նորը Արցախի այդ ցավոտ կնճռոտ հարցի լուծումը ինչպիսին եք տեսնում, մենք կարող ենք բացառապես իոգուտ մեզ ստատուս քվոն չի կարող փոփոխվել, սա առաջին, Արցախը անկախ պետություն է, ուզենք թե չուզենք։ Մենք գնացինք այդ ճանապարհով, ինքը 90 թվականին մեր հետ մասնակցել էր Գերագույն խորհրդի մի տարածք էին, բայց հետո քաղաքական վերնախավը որոշեց, որ այս ձևով խնդիրը լուծել, հիմա նորից հետքայլ առնելը շատ վտանգավոր է։ Ուղղակի մենք պետք է ոչ միայն բարերով ասենք, որ անկախ ու իրավը հավասար է, որ ինքն էլ պետք է մեզ այդ հավասար սեղանի, այլ մեր գործողություններով դա ցույց տանք, հասկացա՞ք, սա է իմ հորդորը։ Եվ այդ պարագայում թե Հայաստանի, թե Արցախի իշխանությունները բացի մեր բարյացակամությունից ու աջակցությունից ուրիշ բան չեն ստանա, բայց եթե ուրիշ ճանապարհով գնան, ներողություն եմ խնդրում, էլի միշտ մեղադրում են, որ ես շատ էքստրեմիստ եմ, բայց եթե չես կարող ինչ որ բան, բարի գործ, անուն ազգի, անուն պետության սիրով անել, ստիպված ես լինում սրով անել։ Հիմա թույլ տան, որ սիրով անենք, ոչ թե սրով։ Այո, շնորհակալություն, ձեր կարծիքը։ Անշուշտ օրինակը շատ լավն էր, իսկապես երբ որ մարդիկ կառուցում են ինչ որ մի բան, որը որ գիտեն, որ մնալու է դարեր, վերաբերմունքը փոխվում է։
Եվ այդ բոլոր մարդիկ, ովքեր որ ներգրաված էին այդ շինարարության մեջ, Մասիսի եկեղեցու, իրենք այդպես էին վերաբերվում իրենց աշխատանքին, իրենք իրենց, և շատ լուսավոր հատվածը անձամբ իմ կյանքի այդ հատվածը, երբ որ ես այդ մարդկանցից շփվում էի, և այդ ժամանակ մեջ ձևավորվեց վստահություն, որ Հայաստանը ունի ապագա, հայ ժողովուրդը ունի ներուժ կառուցել, անկախ նրանից ինչ անցումային, ինչ նախորդ փուլեր են եղել, ինչ բաներ են տեղի ունեցել, մենք ունենք այդ ներուժը, այդ պոտենցիալը կառուցել մեր երկիրը այնպիսին, որ դա դառնա մեզ բոլորիս համար այն բնորանը, որ հաջորդ սերունդները ստեղ ապրեն և հպարտանան նրանով։ Արցախի հետ կապված։ Արցախի հարցում իմ վերաբերմունքը և իմ դիրքորոշումը դեռևս 2008-2009 թվականից եղել է շատ կուր, ես գտնում եմ, որ այո, Հայաստանը չճանաչելով Արցախի Հանրապետությունը ոտնահարում է Արցախի օրինական շահերը, որովհետև ինքնորոշումը, եթե այն պետությունը, որ որևէ մի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ճանաչում է, պիտի և ճանաչի այդ ինքնորոշման իրավունքի հիման վրա կայացրած որոշումները։ Եվ Հայաստանի Հանրապետության միջազգային դիրքորոշումը, որ մենք Հայաստանը ընդունում ենք Արցախի ինքնորոշման իրավունքը, սակայն չենք ճանաչում Արցախի Հանրապետությունը, իրականում մեծ զիջում է եղել Յոկուտ Ադրբեջանին, Լեոն Տեր-Պետրոսյանը բացադրեց, որ այդ զիջումը արվել է բանի համար, Ռուսաստանի Դաշնության շահերը սպասարկելու համար, և իհարկե կան Արցախյան պատերազմի մեջ այնպիսի հատվածներ, որ թուլացնում են մեր դիրքորոշումը, օրինակայն, որ Ադրբեջանը և Հայաստանը դարձան հապկի անդամներ պատերազմի արդյունքով, ապրիլի 20-ին Ադրբեջանը վավերացրեց հապկի համաձայնագիրը իր համար, և ապրիլի 20-ից 94 թվականի մինչև մայիսի 12-ը մենք մարտնչում էինք մեր ռազմական դաշնակիցին դեմ։ Նման բաները օգուտ չեն տվել ըստ իս մեր երկրին և Արցախի օրինական շահերին հակասել են, և ես դիտարկում եմ այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցան մեր երկրում, որպես դրական հնարավորություն այն անորոշությունից և այն վիճակից, որ մենք տարիներ շարունակ ունեինք այս հարցում, Արցախի կարգավորման հարցում, հարցը բերել իսկապես օրինական և կարգավորված դաշտ, և դա պիտի սկսվի Հայաստանից։ Հայաստանը պիտի վարի քաղաքականություն, իրական քաղաքականություն Արցախի անկախությունը ճանաչելու, և Հայաստանը պետք է իհարկե համարի դա իր արտաքին քաղաքականության թիվ 1 հարցը, դրանով որոշելով իր և ռազմաքաղաքական հարաբերությունները մյուս պետությունների հետ։ Ովքեր են մեր ընկերները, բոլոր նրանք, ովքեր նույնատիպ մոտեցում ունեն մեզ համար կարևոր հարցերին, ովքեր են մեր հակառակորդները, նրանք, ովքեր որ համաձայն չեն մեզ հետ այդ հարցերում։ Այս իրողությունը իմ կարծիքով հիմա բարենպաստ պայմաններ են ստեղծվել, որ դառնա իսկապես քաղաքականություն։ Եղավ, շնորհակալություն, պարոն, այն ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքակիր տեսպես բանավեճի, շնորհակալություն, որ եկաք, պարոն Ղոկասյան, շատ ուրախ եմ, կարծում եմ առաջկայում առիթ կլինի, տեսակետներ են, բախվում են, տեսակետներ են, որոնց բախման ընթացքում ծանվում են էլ ավելի հետաքրքիր մտահոգություններ։ Սիրելի բարեկամներ, դե դուք էլ հասկացաք, որ այսօրվա մեր բաց բանավեճի հյուրերը, ինչպես միշտ, անկեղծ էին և փորձեցին ներկայացնել միայն զուտ իրենց անձնական տեսակետները։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Տեխնոլոգիապես հագեցած ժամանակակից արտադրությունն ու բարձրակարգ հակաալերգիկ նյութերը ապահովում են RESTful Premium դասի ներքնակների գերազանց որակը։ RESTful ներկայացված է Vega ստրահներում և Vega Online հիպերմարկետում։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ We'll be right back.